Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը հայրավորդին և Սուրբ Հոգին, ամեն։ Այո, ինչպես Լևոն եղբայրը ասեց, պատմեց, որ այսօր մեր սիրելի Տիրամոր վերափոխման տոնն է, այս տարվա նախավերջին տաղավար տոնը, մյուսը Խաչվերասն է, և այդ վկայությունն էլ, գեղեցիկ վկայությունն էր, Լևոն եղբայր, ես էլ եմ տենց կյանքում այսպիսի դեպք ունեցել, որ շատ քոնը թեթև բան էր, իմը ծանր վիճակ էր, գնացի, նստա եկեղեցում մեր Աստվածածնի նորքի էլի, աղոտ քարեցի և Աստծո Տիրամոր բարեխոսությունը, ինքս ինքան լուծվավ էդ հարցը, մեկ էլ մի օր տեսա լուծվել է, արդեն մոռացել էի, որ տենց խնդիր էր եղել, այ տենց Տիրամոր բարեխոսությունը շատ ուժեղ բարեխոսությունը։ Առաքելահիմ բոլոր եկեղեցիները, այդ թվում նաև մեր առաքելական Հայաստանի առաքելական Սուրբ եկեղեցին, շատ կարևորում է սրբերի բարեխոսությունը։ Սա եկեղեցու փորձառությունն է, որը հիմնված Աստծո խոսքի վրա, ինչ խոսք Հիսուսը, երբ որ ասում էր սադուկեցիներին, որոնք չէին ընդունում հարությունը, չէին ընդունում հավիտենական կյանքը և այլն, ինք ասես դուք չգիտեք գրքերը, որովհետև և օրինակ բերեց Աստվածային խոսքի են հատվածը, որ ասում է, ես եմ Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը և Հակոբի Աստվածը և Հիսուսը, շատ պարզ բան ասում, որ այդ մեծ գիտնականները չէին հասկանում, շատ պարզ էր դա, ասում Աստված մեռելների Աստված չի, Աստված կենդանի եղողների Աստվածը, այո, ողջ էին Աբրահամը, Իսահակը և Հակոբը, որ մենք չենք տեսնում, դա չի նշանակում, և այս սրբերը, որոնք կան բոլորը ողջ են, ասեմ ավելին, իրանք ավելի կենդանի են, քան մենք, որտեղ մենք պետք է մեռնենք, բայց իրանք արդեն հավիտենական կյանքը մտել են որպես այդպիսին։ Եվ սրբերի բարեխոսությունը թե Աստվածաշնչի վրա հիմնված, թե ուրեմն եկեղեցու 2000 տարվա, մի քիչ ավել տարվա փորձառության վրա, ցույց է տալիս, որ մարդիկ դիմել են սրբերին, սրբերի բարեխոսությանը, և այս բարեխոսությունը օգնել է մարդկանց իրենց քրիստոնեական կյանքը ուրեմն շարունակելու, ապրելու համար։ Բայց ամենամեծ բարեխոսությունը, որ հավատացյալը կարող է դիմել, ամենամեծ բարեխոսությունը, սա Տիրամոր բարեխոսությունն է, որովհետև Տիրամայրը ամենամեծ սուրբն է։ Պողոս առաքյալը, եթե չեմ սխալվում, Կորինթացիներին ուղված նամակում, նշում է եկեղեցու ուրեմն պաշտոնյաներին վերևից ներքև, այսինքն ըստ կարևորության։ Ասում է, թե Սուրբ Հոգին ոմանց դրեց առաքյալներ, այսինքն առաջինը առաքյալներն էին, հետո մարգարեններ, հետո ուսուցիչներ, հետո սա, այսպես նշում է Պողոս առաքյալը, այսինքն այս բոլորը Պողոս առաքյալը նշում է եկեղեցու համար կարևորագույն ուրեմն պաշտոնյաներին, բայց եթե սրանք կարևոր էին և իրոք կարևոր էին, Սուրբ Հովհաննես Ոսկեբերյանը, երբ որ սրբերից խոսում է, ասում է, որ համեմատելու համար օրվա հավատացյալին և այդ առաքյալներին, որոնք առաջինն էին եկեղեցու այդ պաշտոնական աստիճանակարգի մեջ, ասում է, մենք օրինակ ասում է, մենք Պետրոս առաքյալի շողքը չարժենք, դու էլ ասում է, ինչ եք զարմանում, Պետրոս առաքյալը, երբ որ քայլում էր Երուսաղեմի փողոցներում, մահիվանդներին, բաներին դնում էին, որ գոնե շողքը ընկնի վրեն, երբ որ շողքը, Պետրոս առաքյալի շողքը ընկնում էր այդ մարդկանց վրա, դրանք բժշկում էին, դևերը դուս էին գալի, հիվանդները բժշկում էին, և ասում ենք Պետրոս առաքյալին նույնիսկ շողքը չարժենք, դա խոսում էր նրա համար, որ մարդիկ քննադատում են Պետրոս առաքյալին, ասում են ուրացավ և այլն և այլն, և ինչ էր ասում Հովհաննես Ոսկեբերյան, ասում էր, այո, ուրացավ, բայց չի գրված դա դրա համար, որ մենք քննադատենք, այլ մենք, որ նույնիսկ Պետրոս առաքյալի շողքը չարժենք, պետք է այսպես մտածենք, սա գրված է, որ նույնիսկ այդպիսի մարդը, ինչպիսին Պետրոս առաքյալն էր ուրացավ, ես ով եմ, որ չուրանամ, այսինքն խոսքը գրված է մեզ դաստիարակելու համար, ոչ թե որ մենք այդ սրբերին քննադատենք և այլը։ Ասում էր Պողոս առաքյալի թաշկինակը չարժենք, հիշում եք, չէ՞, Պողոս առաքյալից գոգնոցները, թաշկինակները տանում դնում էին
քանի որ Պողոս Առաքյալը չէր կարող ամենտեղ լինել միաժամանակ, իր վրից այդպես թաշկինակները, գոգնոցները, բաները, դա ինքը արեստավոր էր, չէ՞, վրաներ գործում, հանում, տանում էին, դնում էին հիվանդների վրա, մարդիկ բժշկում էին, դևերը փախնում էին եւ այլն։ Ահա, եւ այսպես որտեվ կային ոմանք, որ ասում էին, մենք ավելի լավն ենք, Պողոս Առաքյալը քրիստոնյաներին սպանել է, բան, մենք չեն կարելի, ասենց հպարտանում էին, էլի։ Բայց Հովհանես Ոսկեբերյանը սովորեցնում էր խոնարհություն։ Ահա, Տիրամոր մասին էլ այսօր խոսելով, հիմնական շեշտը կդնենք Տիրամոր հատկությունների վրա, բայց ամենահիմնական շեշտը կդնենք Տիրամոր խոնարհության վրա։ Աստվածաշնչում շատ քիչ, այդքան շատ բան չի գրած Տիրամոր մասին, մի մեկ կամ երկու հատված կընթերցենք, նայած թե ժամանակ իշքան կհերիքի, բայց ավանդություն կա, թե մինչև այս աստվածաշնչյան պատմությունները, թե սրանից հետո Տիրամոր մասին, այդ ավանդություններից քիչ կխոսենք, ես մենակ կասեմ, որ երբ որ տաճարում էին այդ աղջիկները, եւ քանի որ հրեաները իմաստուն ժողովուրդ էին եւ կարողանում էին ժամանակները քննել, իրանք քննելով ժամանակները տեսել էին, որ Մեսիայի գալուստը շատ մոտ է, եւ այդ աղջիկները սպասում էին, որ Մեսիան, եւ իրանք գիտեն Եսայի մարգարեի խոսքը, որ կույսից պետք է ծնվի Մեսիան, Փրկիչը, Քրիստոսը։ Եվ այս տաճարում այս աղջիկների մեջ ավանդությունը ասում է, որ Տիրամայրը մտածում էր, որ բոլորից կարա լինի Մեսիայի ծնունդը, բացի իրանից, որտեղ ինքը ամենա անարժանն է այդ կանի մեջից։ Եվ դրա համար, երբ որ նշանում են Հովսեփի հետ, ինքը այնպես նորմալ գնում է, նշանվում է, չի մտածում, որ իրանից կլինի։ Եվ հենց այդ ժամանակ է, որ նշանած էր արդեն, նշանված էր արդեն, գալիս է Գաբրիել հրեշտակապետը եւ այդ ավետիսն է բերում։ Եվ Տիրամայրը նույն այդ խոնարհության մեջ զարմանում է, որովհետեւ ինքը մտածում է, ասում ասի, ինչ պիտի լինի այս ողջույնը, որովհետեւ ինքը մտածում է, որ ինքը այնպես անարժան մեկն է։ Բայց երբ որ Գաբրիելը փոխանցում է Աստծո խոսքը, ինչ ասում Տիրամայրը. Ահա ես մնում եմ Տիրոջ աղախինը, ահա ես Տիրոջ աղախինն եմ, քո ասածի պես թող լինի ինձ։ Նայեք, եթե մայրամը տենց չասեր, Քրիստոս իրանից կծնվես, թե չէ, ինչ եք կարծում, չէր ծնվի, որտեվ խոնարհության համար նախ եւ առաջ ինչ ա պետք, ազատություն, մարդը խոնարհ է, եթե ինքը ազատ է, խոնարհությունը ազատորեն խոնարհվելն է, հիմա Լևոնը կառատեիստ է, գա ինձի ծեծի, չոքասնի, ու ասի ես ինչ բանն արա, ես էտի որ անեմ, ես խոնարհեմ, չէ, ես վախենում եմ, ծեծ եմ ուտում եւ այլն, չէ, այսինքն, բայց եթե ազատորեն ինքը ինձ ասի ենթադրենք, վարդան եղբայր կլինի, ես բանալները վերցնեմ ստեղից, դնես ընդե, ես եթե կարող եմ ասել այո կամ կարող եմ ասել ոչ, չէ, ես ազատ եմ այդ բան անելու, խոնարհություն ձեռք բանանեմ, ցուցաբերեմ, կանեմ, չցուցաբերեմ, չեմ անի, կամ կարող է մեզ մեկը մի բան ասի, որը նայում ենք Աստծո խոսքով, չի բան է, հակառակ է, ես միայն ազատ կարող եմ լինել, որ Աստծո խոսքը ընտրեմ եւ այդ մարդուն մերժեմ, կարա լինի դա ենթադրենք իմ կինը, իմ մայրը, իմ հայրը կամ չգիտեմ ինչ, այստեղ այսինքն պետք է ես Աստծո խոսքը կատարելուց ազատագրվեմ բոլոր տեսակի կապերից, լավ թե վատ եւ այլն եւ այլն, այսինքն Տիրամայրը կատարյալ ազատությամբ ընտրեց այդ ճանապարհը, որովհետեւ նա գիտեր ինչ է նշանակում ամուսնացած չլինելով հղիանալ, ինչ էր դա նշանակում Իսրայելում, ինչ էր նշանակում, պետք է սպանեին իրան, բայց ինքը խոնարհվեց, ազատորեն ընդունեց այս պատգամը հրեշտակից, եւ դրա համար ուրեմն ուզում եմ շեշտել Տիրամոր խոնարհությունը, եւ տեսնում ենք շատ դեպքերում, երբ որ օրինակ գորգնացին տաճար Քրիստոսին ընծայելու Սիմեոն ծերունին, որ եկավ, պատմեց իրան, որ դժվար կյանք է իրան սպասում, չէ՞, մենք ենք հիմա կարդում, մի քիչ լավ չենք հասկանում, այն ժամանակվա մարդիկ շատ լավ էին հասկանում, ինչ էր նշանակում սուրը անցնելու քո սրտով եւ այլն, ինքը հասկանում է, մեծ տառապանքների է ենթարկվելու, եւ ինչ ենք տեսնում, ասում է Տիրամայրը, ես ամեն ինչը պահում էր իր սրտում, ամեն ինչը պահում էր իր սրտում, կամ ուրիշ տեղեր էլ կարդում ենք, որ օրինակ 12 տարեկան Հիսուսին, երբ որ կորցրել էին, գնացին տաճարում,
գտան Հիսուսը իրեն խոսքեր ասեց, ասաց ես իմ հոր տանը պետք է լինեմ, ասում է տիրամայրը պահում էր իր սրտում, մոգերի գալուստը եւ այլն։ Ես ամեն ինչ տեսնում ենք, որ տիրամայրը բոլոր իրավիճակներում ուրեմն իր խոնարհությունն է ցուցաբերում, ամենաառաջի հերթին իր խոնարհությունը։ Կանայի հարսանիքն էլ հիշենք եւ կարդանք այդ հատվածը, որ ուզում եմ կարդալ։ Կանայի հարսանիքն էլ հիշում եք, հարսանիքի ժամանակ գինին ավարտվեց, նշանակում է ուրախությունը ավարտվեց։ Եվ ամոթ էր փեսային, մարդիկ եկել են, պետք է քեֆ անեն, գինի չկա։ Եվ հետաքրքիր է, որ տիրամայրն է առաջինը նկատում այդ բանը։ Այսինքն շատ ուրախալի էր եւ շատ բան էր, հոգատար էր մեր տիրամայրը։ Եվ մոտենում Հիսուսին ասում։ Ինչի՞ է Հիսուսին ասում։ Որտեւ մենակ ինքը գիտեր ով է Հիսուսը այդ բանի մեջ, որտեւ երբ որ Հիսուսը հրաշքնարեց, ասում աշակերտները զարմացան ու հավատացին, այսինքն մինչև այդ ուղղակի տենց ուսուցիչ բան էին նայում, էլի, բայց տիրամայրը գիտեր ով է իրավորդին։ Եվ երբ որ ինքը մոտեցավ եւ Հիսուսն ասեց, դա մեր գործը չի, էլի, այսօրվա մեր բանով ասած, ինչ որ այդտեղ գրած է եբրայական այդ խոսակցական ձևը, այսօրվա մեր հայերենով ասած, ասում է, դա մեր գործը չի, մայրիմ, դու ասում ես ինձ ու քեզ ինչ ով կին, դա նշանակում է, դա մեր գործը չի։ Բայց ի՞նչ է անում տիրամայրը, համոզում է Հիսուսին։ Չէ, ի՞նչ անում բա, սպասավորներին ասում է, ինչ որ ասի ձեզ արեք։ Իր մեկ խոսքը բավական էր, որ գիտեր, որ Հիսուսը լսելու է իրան, որտեղ Հիսուսն էլ էր խոնար, եւ Հիսուսը չնայած իր գործը չէր, չնայած ժամանակը չէր հրաշքանելու, դեռ իր ժամանակից շուտ հրաշք է անում, որովհետեւ տիրամոր խոսքը անցնում է։ Ինչ եմ այսքան երկար բարակ ասում, նայեք, տիրամոր բարեխոսությունը ինչքան կարևոր է։ Նույնիսկ աստվածային ծրագիրը ինչ որտեղ շեղվում է, իհարկե ոչ մի վնաս չի տալի ոչ մեկին այդ շեղումը, բայց ասում եմ, իմ ժամանակը դեռ չի ասել, իր ժամանակը չէր։ Եվ ասում եմ, առաջին հրաշքը սա եղավ, Հիսուսը առաջին հրաշքը որ արեց ժամանակից շուտ, եւ այս հրաշքը արեց տիրամոր ասածով, տիրամոր բարեխոսությունով։ Այսինքն բարեխոսությունը կարևոր է, այսօր էլ տիրամայրը երկնքում է, չէ՞, շատ կարևոր է իր բարեխոսությունը խնդրել է։ Ինչի՞ եմ այսքան շատ խոսում այս մասին, որտեղ այս բանը բացի մեզանից, մենք քիչ լավ չգիտենք, որ Լևոնը պատմեց, ես էլ տենց երկար տարիներ շատ տենց տիրամոր բարեխոսությունը չեմ խնդրել, մի տեսակ լավ չգիտենք ինչ է սա նշանակում, եւ Սատանան շատ լավ գիտի, եւ Սատանան ամեն ինչ անում է, որ մենք այս բարեխոսությունը չխնդրենք, մանավանդ տիրամոր բարեխոսությունը։ Տոել բողոքական գրականությունով, էլ աղանդավորական, էլ տելևիզորներով, էլ ինտերնետով, ամեն ինչ անում է, որ մենք տիրամոր բարեխոսություն, գոնե տիրամոր բարեխոսությունը չխնդրենք։ Էլ Հիսուսը հանդիմանեց, էլ ինչ չէր կա, չեմ էլ ուզում կրկնեմ, վերջը, լավ, ինչ որ այա, բայց դա նորություն չի, եկեղեցուց առաջի օրերից սա այս բանը գալիս է։ Դե տիրամայրը շատ կարևոր է եւ ամենամեծ սուրբն է, եւ առաքյալները, որ ասացի առաջինն էր դնում բանը, ինչ անն է, Պողոս առաքյալը առաջինը դնում էր առաքյալներ, տիրամայրը առաքյալների մայրն էր, ավելի բարձր էր, ասում ահա քո մայրը առաքյալին, Հիսուսը, տիրամայրը ավելի բարձր էր, քան ստե առաքյալները, բայց այնքան խոնար էր իր բարձրության մեջ, որ իր մասին շատ քիչ է խոսում։ Ուրեմն սիրելի առաքելական եկեղեցու քրիստոնյաներ, միշտ խնդրեք տիրամոր բարեխոսությունը, սա ամենամեծ զենքն է Սատանայի դեմ եւ մեր առօրյական կյանքը քրիստոնեա վայել ապրելու համար։ Հիսուսը լսում է, որովհետեւ տիրամայրը շատ խոնար է։ Բայց ինչ որ ասացի, այս բաները մենակ տիրամորը փառաբանելու համար չի, մենք կարող ենք օրինակ վերցնել տիրամորից, մենք երկ ունենք, չէ՞, Լուսավորիչ առաքյալներ, Սիրո մեջ մկրտվեցա, եւ վերջում ի՞նչ է ասում, ասում է, որտեղ Հիսուսի մասին եւ ավետարանն է քարոզվում, սրբերի վարքներ, այսինքն սրբերի կյանքն էլ որպես օրինակ պատմվում է, այսինքն սրբերը իրենց կյանքը ապրել են եւ որպես օրինակ տվել են մեզ, որպեսզի մենք էլ տեսնենք այդ օրինակները, եւ շատ հաճախ գիտեք, այդպիսի իրավիճակներ ընկնում ենք մենք, էլ ինչ որ սրբեր ընկել են, եւ տեսնում ենք սրբերը ո՞նց են այդ իրավիճակից դուրս եկել, որ մենք որպես օրինակ վերցնենք եւ այդպես բանանանք։ Եվ այդ սրբերը թե հին ուխտի, թե նոր ուխտի, թե բանը ժամանակակից սրբերն են, մենք պետք է տեսնենք այդ սրբերի, որ եկեղեցին իհարկե սուրբ համարում էլ, այդ սրբերին տեսնենք եւ իրանցից օրինակ վերցնենք։
Բայց ասացի ամենամեծ սուրբը Տիրամայրն է, չէ՞։ Ուրեմն ամենաառաջի օրինակները մենք Իրանից պիտի վերցնենք։ Այո։ Հիմա կարդանք մի մեկ հատված Աստծո խոսքից Ղուկասի ավետարան առաջի գլուխ 39-րդ տնից։ Այդ օրերին Մարիամը վեր կացավ եւ շտապ գնաց լեռնային շրջանները Հուդայի քաղաքը եւ մտնելով Զաքարիայի տունը բարևեց Եղիսաբեթին։ Երբ Եղիսաբեթը լսեց Մարիամի ողջույնը, մանուկը խաղաց նրա որովայնում եւ Եղիսաբեթը լցվեց Սուրբ Հոգով։ Եվ նա բարձր ձայնով խոսեց ու ասաց. «Օրհնյալ ես դու կանանց մեջ եւ օրհնյալ է քո որովայնի պտուղը»։ Եվ այս ինչպես պատահեց, որ իմ տիրոջ մայրը ինձ մոտ եկավ։ Քանի որ երբ քո ողջունի ձայնն իմ ականջին հասավ, մանուկը որովայնիս մեջ ուրախությունից խաղաց։ Երանելի է նա, որ հավատաց, քանի որ տիրոջ կողմից նրան ասվածները պիտի կատարվեն։ Եվ Մարիամն ասաց. «Իմ անձը փառավորում է տիրոջը, եւ իմ հոգին ուրախացավ Աստծով, իմ փրկչով, որովհետեւ նկատեց իր աղախնի խոնարհ վիճակը, եւ այսուհետեւ բոլոր սերունդները ինձ երանելի պիտի կոչեն. Քանի որ նա ով հզոր է, մեծամեծ բաներ արեց ինձ համար, եւ սուրբ է նրա անունը, եւ նրա ողորմությունը իրենից վախեցողների վրա է, սերնդից սերունդ. Իր բազուկով զորություն ցույց տվեց, ցրեց ամբարտավաններին իրենց սրտի խորհուրդներով. Զորավորներին իջեցրեց աթոռներից եւ խոնարհներին բարձրացրեց. Սովասներին բարիկներով լիացրեց, իսկ հարուստներին ձեռնունայն ճանապարեց. Իր ողորմությունն հիշելով օգնեց Իսրայելին իր ծառային, ինչպես խոստացել էր մեր հայրերին, Աբրահամին եւ նրա սերունդին Հավիթյան։ Եվ Մարիամը նրա մոտ մնաց մոտ 3 ամիս եւ հետո վերադարձավ իր տունը։ Սա Աստծո խոսքն է, թե ոչ։ Վախենում եք։ Այո, Աստծո խոսքն է, ավետարան ըստ Ղուկասի։ Ինչ է ասում Աստծո խոսքը։ Մտնելով Զաքարիայի տունը բարևեց Եղիսաբեթին Մարիամը։ Մենք ասում ենք բարև ձեզ, չէ՞, հանդիպելուց։ Հրեաները գիտեք ինչ էին ասում բարևելուց։ Ասում են շալոմ, խաղաղություն։ Որ գնաք Իսրայել, մինչև հիմա ասում են շալոմ բարևելուց։ Մտնում ես խանութ, բան ասում են շալոմ, յանի բարև։ Այո, այսինքն որ բարևեց, ասեց շալոմ, խաղաղություն։ Եվ Աստծո խոսքն է, չէ՞ սա։ Երբ Եղիսաբեթը լսեց Մարիամի ողջույնը, մանուկը խաղաց նրա որովայնում եւ Եղիսաբեթը լցվեց Սուրբ Հոգով։ Հիշում եք, Հիսուսը աշակերտներին վրա փչեց, ասեց, «Առեք Սուրբ Հոգին»։ Նման, մոտավորապես նման մի բան է։ Հիսուսը արդեն կար։ Մարիամի ողջույնը Հիսուսի ողջույնն էր։ Սուրբ Հոգով լցվեց Եղիսաբեթը։ Այդ ի՞նչ էր այդ շալոմը, որ Սուրբ Հոգով լցվեց։ Սուրբ Հոգով լցված մեկից եկավ, այսինքն այդ։ Ոնց որ Հիսուսը Սուրբ Հոգով լցված փչեց աշակերտների վրա, ասեց, «Վերցրեք Սուրբ Հոգին»։ Մարիամը ողջույն է տալիս, ասում է շալոմ, քանի որ ինքը Սուրբ Հոգուց լցված էր, դրանից հետո Եղիսաբեթը լցվում է Սուրբ Հոգով։ Ո՞վ էր Եղիսաբեթը։ Քահանայիկին։ Եվ բավականին հաջող քահանայիկին, որի հետ հրեշտակն էր խոսում եւ այլն եւ այլը։ Հա՞, Ահարոնի աղջիկներից էր, ուղիղ ճյուղով։ Մարիամը ողջույն է տալիս եւ լցվում է Սուրբ Հոգով։ Ինչո՞ւ է սրա վրա բանում, որովհետև հեսա կկարդանք Մարիամի ես փառաբանության մեջ, մարդիկ չգիտեն ոնց են, ինչ անուն ասես կպցնում են, բայց դուք հիշեք, որ սա Աստծո խոսքն է, մենք մարդկանց չենք տեսում, մենք Աստծուն ենք լսում, եւ Մարիամը Սուրբ Հոգով լեցուն էր, այսինքն այդ փառաբանության մեջ, որ Մարիամը փառաբանում Աստծուն, Սուրբ Հոգին էր խոսում Մարիամի բերանով, Սուրբ Հոգին էր խոսում Մարիամի բերանով։ Եղիսաբեթը լցվեց Սուրբ Հոգով։ Եվ նա բարձր ձայնով խոսեց ու ասեց. «Օրհնյալ ես դու կանանց մեջ, և օրհնյալ է քո որովայնի պտուղը»։
Եղիսաբեթը լցվեց Սուրբ Հոգով ու ասեց. Օրհնյալ ես դու կանանց մեջ եւ օրհնյալ է քո որովայնի պտուղը։ Հիմա ես ուզում եմ հասկանամ այդ մարդկանց, որոնք ասում են բանը, մեր նման կնի կա տիրամայրը, հլա ինչ որ մի տեղ էլ մենք ավելի լավն ենք։ Ուզում եմ հասկանամ Սուրբ Հոգին, եթե Եղիսաբեթի բերանով ու ավետարանում գրված է, որ ինքը օրհնյալ է բոլոր կանանցից, ո՞նց կարող է պատա։ Ուզում եմ հասկանամ, չեմ հասկանում, բայց հասկանում եմ, որ սատանան խափել է այդ խեղճերին։ Մեղք են էլի, խափնվել են։ Տիրամորը գցում են մի կողմ, որպեսզի տիրամայրը չօգնի իրանց քրիստոնեական կյանք ապրելու։ Թող Աստված ողորմի բոլոր տենց մտածողներին եւ դարձի բերի եւ միտք տա իրանց։ Եղիսաբեթը լցվեց Սուրբ Հոգով եւ բարձր ձայնով խոսեց, բարձր ձայնով, որ սաղս լսենք, ու ասեց. Օրհնյալ ես դու կանանց մեջ եւ օրհնյալ է քո որովայնի պտուղը։ Եվ այս ինչպես պատահեց, որ իմ տիրոջ մայրը ինձ մոտ եկավ։ Տիրոջ մայրը, Եղիսաբեթը հասկանում էր Սուրբ Հոգով լցված, որ իրա մոտ է եկել տիեզերքի արարչի մայրը, չէ՞։ Տերը ով էր։ Տիեզերքի արարիչը։ Ո՞նց եղավ, որ տիրամայրը դարավ տիեզերքի արարչի մայրը։ Չգիտենք, եղբայր, խորուրդ խորին անհաս անսկիզբ, բայց սա այսպես է։ Քրիստոսը մարմին առավ, Աստված մարմնով հայտնվեց։ Դրա համար երրորդ տիեզերական ժողովում, երբ որ հայրերը հայտնվել էին, Կոստանդնապոլսի պատրիարք Նեստորը շատ խելացի մարդ ա եղել, հանճարեղ քարուզիչ, բան ասում էր, տիրամայր մի ասեք, Աստվածամայր մի ասեք, որտեվ կինա էլի, ոնց կարա մարդը Աստվածանի, ճիշտ էր ասում, ճիշտ էր ասում մարդկայնորեն, բայց Աստվածայնորեն սխալ էր, այդպես ա, հիմա չգիտենք ոնց, բայց եղել ա, ահա, ասում ա տիրամայր, եւ ասում ա Աստվածամայր, եկեղեցին ասում ա Աստվածամայր, եւ իրան որպես աղանդավոր քշեցին եկեղեցուց։ Ուրիշ տարբերակ չկա, սա կարևորագույն վարդապետական եւ դավանաբանական կետ է, որ Աստվածամայրը, մայրամը Աստվածածին է, Աստվածամայրը։ Սա հավատի հիմքերից մեկն է մեր եկեղեցում, բոլոր եկեղեցիներին։ Եվ ովքեր էս բանը գցում են մի կողմ, այդ աղանդավորի նման են սկսում մտածել։ Այս ինչպես պատահեց, որ իմ տիրոջ մայրը ինձ մոտ եկավ։ Քանի որ երբ քո ողջունի ձայնն իմ ականջին հասավ, մանուկը որովայնիս մեջ ուրախությունից խաղաց։ Ո՞վ էր այս մանուկը։ Հետագայում լինելու էր Հովհանես Մկրտիչը, դեռ ոչ մեկ չգիտեր, բայց Սուրբ Հոգին, որ տիրամոր մեջ էր, գիտեր, Հիսուսը, որ տիրամոր մեջ էր, գիտեր, և Հովհանեսը, որ և Եղիսաբեթը, որ լսվեց այս ողջունից Սուրբ Հոգով, Հովհանեսն էլ լսվեց Սուրբ Հոգով, և արդեն հլասաղմնային վիճակում ուրախությունից բաներ, որտեղ Տեր Աստծո ներկայությունը միշտ էսպես ուրախության է բերում։ Նույնիսկ եթե Տեր Աստվածը հանդիմանում է եւ մենք ընդունում ենք այդ հանդիմանությունը, նույնիսկ դա է մեզ ուրախություն բերում, որտեղ մեղքերից կտրվում ենք եւ Աստվածային ուրախությունը լցվում է մեր մեջ։ Հովհանես Մկրտիչը Հիսուսի ասած խոսքով մեծագույն մարգարեներ աշխարի վրա, կանանցից ծնվածից ամենամեծ մարդն էր, եւ այս մեծագույն մարգարեն, ամենամեծ մարդը տիրամոր այդ ողջունից լցվում է Սուրբ Հոգիով։ Տեսնում եք ով է տիրամայրը։ Պետք է հասկանանք սա։ Երանելի է նա, որ հավատաց, քանի որ տիրոջ կողմից նրան ասվածները պիտի կատարվեն։ Երանելի ենք մենք, եթե հավատում ենք Աստծո խոսքին, պիտի կատարվե ուրեմն, եթե չենք հավատում, երանելի չենք և չի կատարվելու Աստծո կողմից մեզ խոստացված բաները։ Եվ Մարիամը ասաց, հիմա կարդանք տիրամոր այս փառաբանության երգը, որի միջալով շատ նման է Սամուել Մարգարեի մամայի Աննայի փառաբանությանը, բայց դրանք բոլորը, գիտեք, հինուխտը ինչ որ արվում էր, շուկն էր, նմանօրինակն էր իսկական ուրեմն բանի։ Ահա կարդանք Սուրբ Տիրամոր ուրեմն փառաբանության երգը։ Իմ անձը փառավորում է Տիրոջը։ Էս ինչ փառասեր մարդ էր Տիրամայրը, չէ՞, բայց մենք հիշում ենք, որ ինքը Սուրբ Հոգով լեցված էր, Սուրբ Հոգին էր խոսում։ Ուրեմն, երբ որ ինքը ասում է, իմ անձը փառաբանում է Տիրոջը, իրոք իր անձը փառաբանում է Տիրոջը։ Ինչ ունենք այստեղ սովորելուց, բացի խոնարհությունից Տիրամորից։ Ունենք սովորելու մի բան, որ մեր անձը պիտի փառավորի Տիրոջը, ինչպես Տիրամոր անձը փառավորում էր Տիրոջը, այնպես էլ մեր անձը պիտի փառավորի Տիրոջը։ Մարինե քույրը կարդաց Վաչե Իգնատոսյան վարդապետի, ծայրագույն վարդապետի խոսքը
բանը հին ուխտի այդ ուխտի տապանակի մասին, չէ՞, հիշում եք, չէ՞, ուխտի տապանակին օզան որ կպավ, Աստված խփեց տեղում սպանեց, ես զարմանում եմ էլի, որ տենց դուխով կպնում են այսօր նոր ուխտի այդ տապանակին մարդիկ, այսօր ճիշտ է, Աստված անմիջապես չի խփում սպանում, որտեղ Հիսուսի արյունը որոշ այսպես պահպանություն ա տալիս, որ մարդիկ ապաշխարեն, բայց զգուշ լինենք, եւ եթե տեսնում ենք մեր շրջապատում տենց մարդկանց, ասենք զգուշ եղի, որովհետեւ դու կպնում ես Աստծո ուխտի տապանակին։ Իմ հոգին, իմ անձը փառավորում է Տիրոջը։ Եկեք մեր մտքի մեջ մտածենք, արդյոք իմ անձը փառավորում է Տիրոջը, թե իմ անձը փառավորում է իմ անձին, թե իմ անձը կուրքերա գտե փառավորում է այդ կուրքերին, թե իմ անձը փառավորում է ես իմ ինչերին։ Եկեք ուշադիր լինենք, Տիրամայրը Սուրբ Հոգով լցված ասում է, իմ անձը փառավորում է Տիրոջը, եւ իմ հոգին ուրախացավ Աստծով իմ փրկչով։ Ինչով է մեր հոգին ուրախանում, ինչով է մեր անձը ուրախանում, նորանոր ձեռքբերումներով, հողեր գրավելով, ես իմ ինչ անելով, փողեր վերցնելով, ինչով, դուք գիտեք, Տիրամայրը ասում է, իմ անձը ուրախացավ Աստծով իմ փրկչով։ Սաղմոսի մեջ ասում է, եթե Երուսաղեմը իմ ամենամեծ ուրախությունից մեծ չհամարեմ, ավելին չհամարեմ, թող ձեռս չորանա, լեզուս չորանա, կպնիքիմ կիս, ես իմ ինչ, ես իմ ինչ։ Սաղմոսի մեջ մարդը ինքը իրան անիծում է, եթե Երուսաղեմը, որտեղ ինքը գերության մեջ էր, Երուսաղեմը իր ամենամեծ ուրախությունից ամենամեծը չհամարի, որտեղ մարդիկ ուրախություններ ունեն, իհարկե, բայց ինքը ամենամեծ ուրախությունը համարում է Երուսաղեմը, երկնային Սիոնը, այն ժամանակ այդ Երուսաղեմը, մենք էլ պետք է մեր ամենամեծ ուրախությունը համարենք Երուսաղեմը, երկնքի Երուսաղեմը, որտեղ մեր հոգիները պետք է գնան, սպասեն դատաստանին, մինչև որ հետո մարմնով կապրենք այդ Երուսաղեմում։ Ահա Տիրամայրը ասում է, իմ հոգին ուրախացավ Աստծով իմ փրկչով, ահա մեր հոգին էլ հենց հիմա Աստվածը պետք է լինի մեր ամենամեծ ուրախությունը, Աստվածը, փրկիչ Աստվածը պետք է լինի մեր ամենամեծ ուրախությունը։ Մենք ուրախություններ ունենք, իհարկե, երեխա ծնվում ուրախանում ենք, պարտքը վերադարձնում ենք ուրախանում ենք, բայց մեր իսկական ուրախությունը, բուն ուրախությունը պետք է լինի Տեր Աստվածը, փրկիչը Հիսուս Քրիստոսը, որովհետև նկատեց իր աղախնի խոնար վիճակը, եւ այսուհետև բոլոր սերունդները ինձ երանելի պիտի կոչեն։ Տեր Աստվածը նկատեց իր աղախնի խոնար վիճակը։ Այո, եթե մենք խոնար վիճակում մեզ պահենք, ազատության մեջ իրական խոնարության պահենք, ոչ թե խոնար դեմք ընդունենք, որ մեզ հարգեն, սա խոնարություն չի, սա ստիպված խոնարություն, այսպես ասած։ Եթե մենք անկեղծ սրտով խոնարվենք, Աստված կնկատի մեր խոնարությունը, կանդրադառնա մեր խոնարությանը, եւ ասում է, բոլոր սերունդները ինձ երանելի պիտի կոչեն։ Այս մայրամը որդից է իմանում, Սուրբ Հոգուց։ Ինչի չի թաքցնում ես բանը, որտեղ ինքը ճշմարտությունն է խոսում, ինքը ճշմարտությունն է խոսում, ասում է, որ միգուցե ինքը կնախընտրեր չասել իր շատ մեծ խոնարհության պատճառով, բայց Սուրբ Հոգին ստիպում է իրան որ ասի, եւ ինքը ասում է, ինքը երանելի է բոլոր ազգերը, բոլոր սերունդները, բոլոր ամբողջ մարդկությունը իրան երանելի պիտի կոչի։ Այո, միտեղ հիշում եք, Հիսուսը ասում է, ով է իմ մայրը, եղբայրները եւ այլն, ասում ով իմ Աստծո խոսքը լսում է եւ կատարում, Աստծո կամքն է կատարում։ Մենք նույնպես երանելի կարող ենք լինել, եթե Տիրամոր պես Աստծո կամքը կատարենք։ Մենք նույնիսկ կարող ենք, եթե Տիրամոր պես այնպեսի խոնարհություն ունենանք, որ Սուրբ Հոգին մեր միջով գործի, այդ եւ Սուրբ Հոգին թախնում է հպարտ ամբարտավան սրտերից, Սուրբ Հոգին միշտ գալիս է խոնար, այսպես հեզ սրտերի մեջ է բնակվում, եթե մենք այդ խոնարհությունը սովորենք Տիրամայրից, Սուրբ Հոգին էլ մեր միջոցով կգործի, եւ ինչպես Տիրամայրը ողջունեց Եղիսաբեթին, եւ Եղիսաբեթը Սուրբ Հոգով լցվավ, Մանուկը, որ Հովհանես Մկրտիչն էր լինելու, Սուրբ Հոգով լցվավ,
Եվ Տիրամոլ օրինակով շատերը դարձ եկան, փրկվեցին, այսպես էլ մենք կարող ենք շատ մարդկանց համար մայր դառնալ հոգևոր իմաստով, այսինքն իրանք ծնունդ կստանան քրիստոնեական, իրանց մեջ կծնվի Քրիստոսը, այս իմաստով Հիսուս ասում, ով որ իմ կամքը կատարում է, իմ մայրն է, այսինքն մարդկանց մեջ կծնվի Քրիստոսը և կդառնան եկեղեցու զավակներ, Տիրամոլ զավակները, և մենք կդառնանք ոնց որ Տիրամայրը, էլի, ոնց որ Տիրամայրն է եկեղեցու բոլորիս, բոլոր հավատացյալների մայրն է, երբ որ մենք այդ գործը կատարենք Տիրամոլ, և ինչ որ մեկը անհավատությունից դարձի գա, նորից դառնա Տիրամոլ զավակը, եկեղեցու զավակը, մենք ոնց որ դառնում ենք Տիրամոլ պաշտոն կատարող, էլի, ոնց որ դառնում ենք Հիսուսի մայրը, բայց հոգևոր իմաստով, իսկ Տիրամայրը իսկականից Հիսուսի մայրն էր, հենց ֆիզիկական իմաստով, որտեղ Հիսուսը այդ տեղից ծնվեց. Մենք էլ կարող ենք երանելի լինել, եթե Տիրամոլ նման խոնարհացնենք մեր անձը։ Քանի որ նա ով հզոր է, նա որ հզոր է, մեծամեծ բաներ արեց ինձ համար, և սուրբ է նրա անունը։ Եվ նրա ողորմությունը իրենից վախեցողների վրա է սերնդի սերունդ։ Եթե մենք ուզում ենք հզորը, հավիտենականության հայրը և սուրբը իրա ողորմությունով մեզ նայի, ահա այսպես պետք է ուրեմն Տիրամոլ պես մեզ պահենք նրա առջև։ Նրա ողորմությունը իրենից վախեցողների վրա է սերնդից սերունդ։ Մենք պետք է վախենանք այդ հզոր Աստծուց, վախենանք Աստծո ուզած ձևով։ Իր բազուկով զորություն ցույց տվեց, ցրեց ամբարտավաններին իրենց սրտի խորհուրդներով։ Տեր Աստվածը ցրում է ամբարտավաններին, իսկ խոնարհներին ողորմություն անում, շնորք է տալիս։ Սա ասում են նաև առաքյալները, բայց առաջինը տեսնում ենք, որ Տիրամայրն այս խոսքը ասում, և Տեր Աստվածը չի սիրում ամբարտավանություն, Տեր Աստվածը սիրում է խոնարհություն, ինքն էլ խոնարհ լինելով։ Ասում է Պողոս առաքյալը, ասում է Հիսուսը Աստծուն հավասար լինելով հափշտակություն չհամարեց այդ հավասար լինելը, այլ խոնարհեցրեց իր անձը, խոնարհեցրեց մինչև այո, խաչի մահը, մինչև այդ անարգ մահը, Աստված ինքը խոնարհ է, և ուզում է, որ մենք էլ խոնարհ լինենք, որպեսզի կարողանանք միանանք մեր Արարիչ Աստծո հետ։ Աստված ամբարտավաններին միշտ հակառակ է, միշտ, և Տիրամայրը խոսում է սրա մասին, ինքը խոնարհ և հեզ լինելով Աստված եկավ և մարմնապես բնակվեց իր մեջ։ Եվ են մարդիկ, որոնք մտածում էին, հա, մենք ես ենք արել, մենք Աստծո խոսքը գիտենք, մենք ես ենք արել, ենք արել, և այլն, և Աստված հնարավոր չի, որ մեզ չորտնի, Փարիսեացական դիրք էին գրավել, դու ինձ ես քեզ կարճ ասաց, Փարիսեացին ինչ ասում, ասում այս եմ անում են, անում ծոմ են, պահում բանման, ես կոմ են կոմ, ասում է, փառք ես Տեր Աստված, դու էլ ինձ օրհնում ես, էլի, այսինքն սենց մի հատ թեթևի մեջ առևտուր է գնում, և Հիսուսն ասում է, այս մարդը չարդարացավ իր աղոթքից հետո, բայց մաքսավորը, որ Փարիսեացին լավ մարդեր էր, եկեք ճիշտը խոսանք, այն որ պատմում է Փարիսեացին, շատ քչերս են կանում կամ չենք էլ անում, այսինքն կրոնական իմաստով, իրանք տենց հարգված էլ մարդիկ էին, իրոք մաքուր կյանք էին ապրում, շատ այդպես սրբության կյանք էին ապրում, բայց դա հպարտացրել էր իրանց, սրբության կյանքը պետք է խոնարհության տանի, սրանք հպարտացել էին, այնքան էին հպարտացել, որ իրանց Աստծուն ինչի համար, որ իրանք էտի անում էին սաղ, որ Աստծուն պաշտեն, Աստծուն բռնի խաչին, այ հպարտությունը ես է, հպարտությունը ես լուցիֆերյան սատանայական հպարտությունը տանում է Աստծո դեմ մարդուն, ուրիշ տեղ չունի տանելու, իսկ ես մաքսավորը, որ էլի ճիշտը խոսենք, կեղտոտ մարդ էր էլի, կեղտոտ, հանցագործ, գող, ավազակ, ասում արդարացավ, ինչի, որտև խոնարեցրեց իր անձը, ասում էր Տեր ողորմիր ինձ մեղավորիս, չէ, Տեր ողորմիր ինձ մեղավորիս, խոնարհվեց և Աստված ամբարտավաններին հակառակա, բայց խոնարհներին շնորհ տալի և ազատագրվեց, ուրեմն մարդիկ կան, մեր մեջ էլ կան, որ Փարիսեացիական դիրք են գրավ, ես եմ անում, են եմ անում, ես կան բան գիտեմ, ես ինչի հետ խոսացի դարձ եկավ, ու սենց հպարտանում ենք, և Աստված հեռանում է մեզանից, մենք միշտ ես խոնար դիրքում պտի լինենք, որ մենք ոչինչ ենք, ոչնչություն ենք, ինչպես ասում էր Պողոս առաքյալը, ինչպես ասում էր Պետրոսը և մնացած առաքյալները, և ինչպես Տիրամայրը մտածում էր բոլորը Մեսիայի մայր կարան լինեն, բացի իրանից, որտև իրոք խոնար էր, և Աստված հենց իրա միջոցով եկավ, որտև ինքն էր ամենախոնարը։
Հետո Վաչեի Նատոսյանը ասում է դրսից ու ներսից ոսկով էր, չէ՞ պատված։ Դե ինքը ասում է, դե մենք գիտենք, Սուրբ Գիրքն է ասում, ինքը ուղղակի ասում է, որ տիրամայրը թե ներսից էր սուրբ, թե դրսից, չէ՞։ Հիմա մենք ասում ենք կույս։ Լավ, այս ֆիզիկական կուսությունը հասկացանք դրսից, բա ներսից կույսը որն է։ Հեսա ասեմ ձեզ որն է։ Հիսուսի խոսքերը, ասում է, երկինքն ու երկիրը կանցնեմ, բայց իմ խոսքերը չեն անցնի, չէ՞։ Հիսուսն ասում է, եթե դու նայեցիր կնոջը և քո մտքում շնացար իրա հետ, դու արդեն շնություն գործեցիր։ Այս է ներսի կեղտոտությունը կամ մաքրությունը։ Ուրեմն տեսեք, եթե տիրամայրը ներսից կույս է, ուրեմն մտքով ոչ մի բան չի անցնում, ոչ մի մեղք։ Հա՞, ոչ մի մեղք իրա մտքով չի անցել, ինքը մեղքի հետևից չի գնացել, այսինքն մաքրամաքուր անոթ ա եղել։ Իրոք սուրբ ա եղել նաև ներսից, ինքը կույս ա նաև ներսից։ Պարզ ասեցի, ինչ որ ասեցի, թե, հա, լավ է, կրկնեմ, եթե ինչ-որ մարդկանց պարշեր։ Ես ուզում եմ այս բանը դուրս եկելա գողանամ, բայց չեմ գողանում, որտև Լևոնը, Մարինեն, Վարդանը բան նստած են, գողանամ, սաղ կիմանան, բայց Աստված նա չի նայում, Աստված նայում է, որ ես գողացա, ուղղակի հնարավորություն չունել, կամ ուզում եմ ես ինչ մեկին սպանեմ, բայց վախենալով, որ ոստիկանությունը ինձ կբռնի եւ այլ, կամ կնստեմ, բան չեմ սպանում։ Հիմա ինձ նայում եք, ասում եք, Վարդանը գող չի, մարդասպան չի։ Աստված նայում է, ասում է, գողա, մարդասպանա։ Ուղղակի հնարավորություն չի ունեցել իր մարդասպանությունը ցուցադրի, իր գող լինելը ցուցադրի։ Այսինքն ես դրսից մաքուր եմ, օրենքի իմաստով։ Հանցանք չեմ գործել, մեղք չեմ գործել, բայց ներսի օրենքի իմաստով, Աստծո աչքերով ես գող եմ, հանցագործեմ, Պորնիկ եմ, ես եմ, են եմ, վերջ ինչ գիտեք։ Հիմա տիրամայրը կույս ա թե դրսից, թե ներսից, սուրբ ա թե դրսից, թե ներսից։ Վաչեի Իգնատոսյան վարդապետը ասում է, այդ տապանակը թե դրսից էր ոսկով, թե ներսից, այսինքն մաքուր էր թե դրսից, թե ներսից։ Հիմա տիրամայրը արտաքին հայացքով օրենքի ելնելով մաքուր էր, սուրբ էր, կույս էր, և աստվածային հայացքով էր կույս, մաքուր, սուրբ, ներսն էր իր մաքուր։ Իրոք ամենամեծ սուրբն է ինքը, ամենամեծ սուրբը։ Եկեղեցին իզուր չի, որ իրան ասում է երկնքի թագուհի, այո, ինքը թագուհի է, սրբերի թագուհին է։ Մի քիչ կրկնվում եմ խոսքերիս մեջ, բայց ուզեմ լավ հասկանանք, էլի ինչ ա մեր այս տարբեր տեսակի, այսպես եկեղեցի կոչվածների կամ հավատացյալ կոչեցյալների բաները տիրամոր հանդեպ այս հարցակումները, էլի։ Ես չգիտեմ ինչ ա, ինձ թվում ա դա լրիվ սատանան, կան մարդիկ, որ անկեղծ չգիտեն անում են, բայց հիմնականում սատանայի հոգին ա իրանց մեջ աշխատում, քանի որ սատանան հպարտ ա և ատում ա խոնարհներին, ինքը ամեն ինչ անում ա, որպեսզի տիրամոր, այսպես ասած, այսօրվա խոսքերով ասած, վարկանի շկցի, որովհետև ինքը չի կարողանում տանել խոնարհությունը, ինքը միշտ խոնարհությունից փախնում ա։ Ինչպես մի պատմություն կար, որ մի հատ սուրբ գալիս ա, մի հատ դիվարի բանը, ինչ անում են, դևը դուրս չի գալի, շատ նագլի դև է ալնում, իշքան տաղոթում են բան, սաղին անպատվում է, դուրս չի գալի, մի հատ ցուրփի են բերում, ասում են, էսի խոնար մարդ ա, սրան կլսի դևը, գալիս ա, ասում ա, Հիսուսի անունով դուս արի դրանից, ասում ա, մի հատ հարց տամ քեզ, սուրբ բան, հայր, վերջը, եթե պատասխանես, դուս կգամ, եթե չպատասխանես, դուս չեմ գա, ասում ա, տուր հարցդ, ասում ա, ովքեր են այծերը և ոչխարները, այդ Հիսուսը, որ ասում ա, այծերին պետք է առանձնացնի ոչխարներից, բան, բանը, այս սուրբ ասում ա, այծը ես եմ, ոչխարներն էլ Աստված գիտի, ու այդ դևը, բանը, այս խոնարհությունից սրբի աղաղակելով փախնում է այս մարդու մեջից։ Այս մարդը սթիչ չի ասում, կեղծավորությունը ձևը ձեռք առներ, չէ, իրոք ինքը այդպես ա մտածում, որտեւ ամենախոնարհն էր այդ օրվա սրբերից, ասում ա, այծը ես եմ, ոչխարներն էլ Աստված գիտի, և դևը փախնում ա, ահա խոնարհությունն ա, որ դևին հալացում ա, եթե ուզում եք հալածել դևին, խոնար եղեք, թե չէ սոր ասում են, բանը, ինչ ենք, ինչ բարրեր են ասում է, հրճակում ենք, ես իմ, այն ինչ ես է, դու ով ես, որ դու հրճակում, ինչ ես հրճակում, սատանը ասես, նա ծիտ ծաղմ ա այդ մարդկանց վրա, գիտեք, հրճակում ենք սատանայի կորուստը, հա, հրճակեք, հա, մի հատ դուս կանք ես դալիճից, նրանք աշխարհում ինչ ենք հրճակել, սատանան ինչ ուզում անում ա, եկեղեցիներից ներս, եկեղեցիներից դուրս, խոնարհությունն ա քշում դևին, ուրիշ բան չկա, ուրիշ ձև չկա, և եկեղեցին որոշ բաներ ունի, խաչակնքելը, Հիսուսի անուն տալը և այլն, բայց ամենաառաջինը խոնարհությունն է, ամենակարևոր բանը, խոնարհներին դե սատանից քիչել մոտենում, ինչի մասն է խոսքը, ուզում է հպարտացնի փառասիրության բան մեջ գցի, նոր որ կարողանա իշխանություն ունենալ վրեն,
Զորավորներին իրենց աթոռներից իջեցրեց աթոռներից եւ խոնարհներին բարձրացրեց։ Բան չունեմ ասելու, պարզա, ինչի մասնա խոսքը, ես էինք խոսում։ Սովասներին բարիկներով լիացրեց, իսկ հարուստներին ձեռնունայն ուղարկեց։ Հիսուսն ասում է Երանի հոգեով աղքատներին, նրանցն է երկնքի արքայությունը։ Եթե մենք աղքատ ենք, սոված ենք Աստծո խոսքի հանդեպ, սոված ենք ամեն Աստվածայինի հանդեպ, մեզ լսնելու է։ Եթե մենք արդեն բավարարվել ենք, մեր մակարդակը մեզ հերիք է, մենք հարուստ ենք, ուզում ենք հլճ սովորած վարդապետ լինել, եսիմինչ, մեզ պարապա ճամփելու, ձեռնունայն ճանապարհեց հարուստներին։ Իր ողորմությունները հիշելով օգնեց Իսրայելին, իր ծառային, ինչպես խոստացել էր մեր հայրերին, Աբրահամին եւ նրա շավղին Հավիթյան։ Ահա այդ խոստումը, որ Տեր Աստվածը տվել էր Աբրահամին, քո սերնդով օրհնվելու են բոլոր ազգերը, աշխարի բոլոր ազգերը, քո սերնդով։ Եվ Պողոս առաքյալը, քանի որ ինքը հրեա էր եւ Փարիսեցի էր եւ Աստծո խոսքը անգիր գիտեր, ասում է ուշադիր եղեք, հա, չի ասում սերնդներով, ասում է սերնդով, բանը եզակի ասում, այսինքն մեկ հոգի պետք է լիներ։ Այդ սերունդը Հիսուս Քրիստոսն էր, որը պետք է գար։ Եվ ահա Տիրամայրը ասում է, այդ խոստումը կատարվեց։ Որտեւ այդ մեկը, այդ եզակի անձը, որը պետք է գար եւ որը պիտի օրհնվեին աշխարի բոլոր ազգերը, ահա իր մեջ էր արդեն այդ ժամանակ։ Եվ պետք է գար մարմին առած մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Լավ, ժամանակը ավարտվեց, մնացած բաները հաջորդ, ուրեմն Տիրամոր բանին խոսենք, եթե Աստված կամենա։ Այսքանս ուղղակի ուզում եմ վերջացնեմ այս բանը, քարոզխոսությունը, այս բանով։ Տեսնենք ինչ է, ինչպես է պահում Տիրամայրը, ինչ է խոսում Տիրամոր մասին եւ Իրանից օրինակ վերցնենք, որպես ամենամեծ սուրբը, որպես ամենամեծ, ուրեմն, օրինակ օրինակելի անձը։ Մանավանդ դուք, սիրելի քույրեր, մանավանդ դուք Տիրամորից շատ մեծ օրինակներ վերցրեք եւ Իրանը։ Մենք էլ իհարկե տղամարդիկսել, բայց առաջերտին սա վերաբերվում է, ուրեմն, մեր սիրելի քույրերին։ Թող Տերը փառավորվի, փառավորվի ամենասուրբ երջությունը մեր կյանքերի մեջ։ Հայրը, որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։